Միացյալ Նահանգների Մասաչուսեթսի նախկին նահանգապետ Միթ Ռոմնին երեք հաղթել է Կոնեկտիկուտ և Ռոդ Այլենդ նահանգներում անցկացված հանրապետական կուսակցությունից նախագահի տեկնածուի պրայմերիզում, հայտնում են ամերիկյան լրատվամիջոցները։ Ռոմնի ու նրա մրցակիցների կոնգրեսի ներկայացուցիչների պալատի նախկին խոսնակ Նյութ Գինգրիչի ու Տեխասից կոնգրեսական Ռոն Փոլի միջև ձայների տարբերությունը դեռևս հայտնի չէ, սակայն այն փաստը, որ հենց Մասաչուսեթսի նախկին նահանգապետը կմրցի աշնանը կայանալիք նախագահական ընտրություններում դեմոկրատ Բարակ Օբամայի հետ, շատերի համար կասկածից վեր է։ Միացյալ Նահանգներում նախագահական ընտրությունները կանցկացվեն նոյեմբերին, իսկ հանրապետական կուսակցության միասնական տեկնածուն հայտնի կդառնա օգոստոսի վերջին կայանալիք կուսակցության համագումարում։